Online իրավիճակը բավականին բարդ է։ Դա Ադրբեջանի վարած քաղաքականության արդյունքն է։ Քաղաքականություն, որը որ շարունակական է, գիտեք, Արցախյան հակամարտության ամբողջ ընթացքում եւ առաջին ազատամարտի ժամանակ եւ 2020 թվականի պատերազմական գործողությունների ժամանակ եւ նաեւ մարտական գործողությունների ընդհատումների ընթացքում, որտեղ միշտ էլ իրենք են խնդրել զինադադար, խաղաղություն, այնուհետև նախապատրաստվել եւ փորձել են խախտումներ իրականացնել, բայց 2020 թվականի պատերազմից հետո ավելի բարդ իրավիճակ է ստեղծվել, որովհետեւ ճնշումները Հայաստանի Հանրապետության իշխանությունների նկատմամբ, հայ ժողովրդի նկատմամբ շարունակվում է, իրենք փորձում են օղակը սեղմել Հայաստանի եւ Արցախի շուրջ, իրենց նպատակը Արցախը հայաթափելն է եւ նաեւ Հայաստանը հետագայում դարձնելը իրենց հպատակ մի ինչ-որ հպատակ մի երկիր։ Բայց վատը այն է, որ այս ընթացքում Հայաստանի Հանրապետության իշխանությունները ճիշտ որոշումներ չեն հասկանում, որ Ադրբեջան օրինակ տարբեր ասենք քաղաքական գործընթացների, բանակցությունների, հանդիպումների առաջ Հայաստանում տեղ ունեցած տարբեր քաղաքական գործընթացների ընթացքում եւ դրանից առաջ եւ ամենակարևորը, որ վերջին ժամանակներում իրենց երկ նպատակն է Հայաստանի տարածքներում գրավել ռազմավարական կարևոր բարձունքներ, կարևոր կետեր, որոնց վրա հենվելով իրենք իրենց շահերի համար, իրենց շահերի նպատակից են իրականացնելու սահմանների ճշգրտումները, սահմանազատում եւ սահմանակերպում, ինչպես ասում ենք, դելիմիտացիա դեմարկացիա։ Եվ եթե այդպես չլիներ, այդ Հայաստանի Հանրապետության իշխանությունները, երբ որ պատերազմը դադարեց 2020 թվականի նոյեմբերին, հենց այդպես չէին հրամանտա, ցուցում տա, որ այդ պատերազմը կանգնած բնագծերից մերոնք դուրս գան եւ հետ քաշվեն։ Այդ դրա արդյունքն է նաեւ այն, ինչ այսօր տիրում է օրինակ Կապանի օդանավակայանի շուրջ։ Դրանից մոտ 20-25 կիլոմետր առաջ են եղել մեր դիրքերը։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները չեն հասկացել, որ մեր յուրաքանչյուր հիս հող, մեր տիրապետության տակ գտնվող յուրաքանչյուր բնագից հետագայում հիմք են հանդիսանալու մեր շահերից ելնելով սահմանների ճշգրտումներ անել, սահմանագծում եւ սահմանազատում։ Հիմա իրավիճակը լարված է, այդ գիտեք, լարված էլ մնալու է։ Այն խաղաղության օրակարգը, որ փորձում են առաջ տանել ադրբեջանցիները, եւ դրան նաեւ փուլ են գնացել Հայաստանի իշխանությունները, չի լինելու երբևիցե։ Ամենամեծ խաղաղության երաշխիքը դա մեր ազգային երաշխիքների ձևավորումն է, դա բանակն է, դա մեր համախմբվածությունն է, ներքին ամրությունն է։ Իսկ տեսեք ինչ է կատարվում։ Հիմա բանակը ամենաառաջինն է ի վիճակի իր մարտական կարողությունները վերականգնելու, եթե երկրի իշխանությունները դրան ուշադրություն են։ Այսինքն մենք այսօր դեռ ունենք պինդ բանակ, որը կարող է ճշնամուդեմ իր կռիվը տալ։ Դուք ճիշտ հակառակն եմ ես ասում։ Հա, ավելի բան։ Բանակը ամենաառաջինն է ի վիճակի վերականգնելու իր ունակությունները, բայց երկրի իշխանությունների աշխատանքի թողտվության պայմաններում դանդ դերևս չենք ասել, բայց փառք Աստծո, որ բանակում դերևս կան նվիրյալներ, կան պատրաստված հրամանատարներ, զինվորներ, որոնք որ այսպիսի առօրյա բախումների ժամանակ մենք տեսնում ենք հերոսությունների, քաջագործությունների շնորհիվ ինչ որ խնդիր կատարում են մեր առջև դրված, բայց դա կարելի էր ավելի արագ իրականացնել, դրան մենք կարող ենք հասնել ավելի արագ տեմպերով։ Շնորհակալ եմ, պարոն Հանյան։